Եվ հենց սրա դեմ են ըստ էության պայքարում տխրահռչակ ուժերը, որոնք ըստ էության այսօր, ինչպես արդեն արձանագրեցինք, պահը օգտագործեցին եւ փախան դահլիճից, որ ներկա չգտնվեն Հայաստանի Հանրապետության համար կարևորագույն այս փաստաթղթերի վերաբերյալ հայտարարության տեքստի քննարկմանը եւ դրա ընդունմանը։ Այս ուժերը, այո, պայքարում են ազատ եւ ժողովրդավար Հայաստանի Հանրապետության դեմ։ Բայց նրանք երևի թե չգիտեն, որ այդ պայքարում ի սկզբանե ջախջախված են։ Սիրելի հայրենակիցներ, մենք պատմական ձեռքբերումներ ունենք եւ ամրացնելու ենք այդ ձեռքբերումները, ամրացնելու ենք խաղաղությունը եւ միասին կառուցելու ենք ազատ ժողովրդավար Հայաստանի Հանրապետություն։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե ժողովրդի պետությունը։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։